Պարոն Ջանջուղեզ, 2 հարց, առաջինը տեսեք, երբ նայում ենք ընդհանուր բյուջեի կատարողական 8%-ային հաշվով, այսինքն քանի մասով է կատարվել այս կամ այն հատվածը բյուջեի, որը նշված է, մենք տեսնում ենք, որ կա 96, 95, 86 եւ տարբեր ցուցանիշներ, այսինքն հիմնականում 100% գրեթե անհնար է հանդիպել։ Ուզում եմ ասել, ուզում եմ խնդրել մանրամասնեք, թե ինչով է դա պայմանավորված, այս արդյոք դա բնականոն այդպես էլ պետք է լիներ։ Եվ երկրորդ հարցը, նոր բյուջեով, այսինքն որ գալու է քննարկման, մենք նախատեսում ենք նոր վարկային միջոցների ներգրավում, թե ոչ, եւ ինչ ծավալներով։ Շնորհակալ եմ, դուք իրավացի եք, ձեր դիտարկումը տեղին է, տոկոսները կատարման տարբեր են, ես այդ մասի վրա երևի պիտի զեկույցի ժամանակ էլ կանգառնեի, եւ շնորհակալ եմ ինձ ձեզ հնարավորություն ընձեռելու համար։ Խոսքը տվյալ դեպքում վերաբերում է միայն ֆինանսական ցուցանիշների կատարման տոկոսին։ Այսինքն մենք դրանով այս ցուցանիշների կատարման տոկոսով դեռևս չենք բացահայտում այն արդյունքները, որոնք արձանագրվել են, որտեղ այս ծրագրային ձևաչափի ներդրումը հնարավորություն է տալիս ոչ թե կենտրոնանալ օգտագործվող ֆինանսական միջոցների ծավալի վրա, այլ կենտրոնանալ այդ ֆինանսական միջոցների օգտագործմամբ արձանագրվող արդյունքների վրա։ Այսինքն մեր ուշադրության կենտրոնում պիտի լինի ոչ թե այն, թե ինչքան գումար է օգտագործվել, այլ այն, թե այդ օգտագործմամբ ինչ արդյունք է արձանագրվել։ Արդյոք այն արդյունքը, որը նախանշված էր արձանագրել այդ ծրագրի կամ այդ միջոցառման շրջանակում, արձանագրվել է, թե ոչ։ Հետևաբար մենք կարծում ենք, որ ոչ հեռու ապագայում մենք իհարկե հիմա էլ համոզված ենք, որ չի կարող լինել 100%, նույնիսկ պլանային կենտրոնացված համակարգում խորհրդային էլի չի եղել 100%, ընդ որում այդտեղ դժվար է ասել 100-ից ավելն լավ թե պակասը, բայց բոլոր դեպքերում կարևոր է նկատել այն, որ այստեղ այս կատարման տոկոսը չի բնութագրում ուղղակիորեն այն արդյունքը, որը ստացվել է կոնկրետ այդ ֆինանսական միջոցների օգտագործմամբ։ Իսկ ինչու եմ շնորհակալ այս հնարավորությունը ընձեռելու համար, որտեղ ես պիտի նաև կատարեի հետևյալ արձանագրումը, որ չի եղել որևէ պետական բյուջեով նախատեսված ծախսային ծրագիր, որի շրջանակում պետական մարմինների կողմից ստանձնված պարտավորությունների դիմաց պատշաճ կերպով եւ ժամանակին վճարումներ կատարված չլինեն։ Այսինքն նույնիսկ կատարման տոկոսը եթե 60-ն է, դա չի նշանակում, որ դրա համար ստանձվել է պարտավորություն, բայց այդ պարտավորությունը չի վճարվել։ Եվ հաջորդը, գալիք արդեն ժամանակահատվածի հետ կապված, նոր վարկային ծրագրեր նախատեսում ենք իրականացնել, մենք ընդհանրապես այն տրամաբանությամբ ենք առաջնորդվում, որ ոչ թե պետք է մտածել հարկային միջոցները օգտագործելով վարկերը մարելու մասին, այլ ընդհակառակը պետք է մտածել, որպեսզի մեր փոխառու միջոցները ներգրաված եւ դրանց սպասարկումը մեր տնտեսության այնպիսի աճ ունենանք, որ իրենց տեսակարգշրով եւ իրենց ազդեցության չափով նվազագույնի հասցվի։ Այսինքն մենք ոչ թե սահմանափակելու ենք նոր վարկ, նոր փոխառու միջոցներ ներգրավելու հնարավորությունը, այլ ուղղակի ձգտելու ենք, որպեսզի դրա կառավարելության աշճանը բարձրանա եւ դա մեզանից մեծ ջանք չպահանջի։ Շնորհակալ եմ։ Արձագանքում եք։ Ուղղակի մի փոքր մանրամասն, պարոն Ջանջուղազյան, այսինքն վարկերի նախատեսված, այսինքն լինելու են ներգրավում, որպեսզի այսինքն հնարավոր է այնպես իրավիճակ, որ հասնի վարկ հնարաբերակցությունը մինչև 60%-ի։ Շնորհակալ եմ, հարկաբյուջետային քաղաքականության եւ կանոնների տրամաբանությունը, եթե մենք ձեր հետ միասին պահպանենք, ապա նույնիսկ եթե հասնի, մենք դրա բացատրությունը ունենալու ենք։ Նույն կանոնները բավարար չափով ճկունեն, որպեսզի հնարավորություն տան ճիշտ որոշումներ կայացնել, եթե դրանք օրինակ ենթակառուցվածներում ներդրումներ են եւ մենք բոլորս իրար հետ հավատում ենք եւ համոզված ենք, որ իրենց արդյունքներով հիմնավոր են, ապա կարող է եւ անցնել ինչ որ ժամանակահատվածում։ Դա դրան այդպես որպես ողբերգական լուր կարծում եմ պետք չի վերաբերվել, իսկ ինչ վերաբերում է նրան, որ մենք ունենալու ենք թե ոչ, ինչպես արդեն ասացի, այո, ունենալու ենք, որտեղ մենք այսօր էլ նույնիսկ գործող համաձայնագրերով մոտարապես 1.5 միլիարդ դոլարի չափ ունենք համաձայնություններ, որոնք չենք օգտագործել առայժմ։ Այսօր հիմա մենք այստեղ ցածր կատարման աշճաններ ունենք վարկային ծրագրերի, դրանք համաձայնագրերով ավելի մեծ գումարների համար նախատեսված են, բայց մենք օգտագործել ենք դրա փոքր մասը։ Այն մնացածի հանրագումարը մոտարապես 1.5 միլիարդ դոլար է, եւ մոտ այդքան էլ ունենք նախաքննարկման փուլում։ Շնորհակալ եմ։